Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն Սրբո, ամեն։ Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հուսով ամեն կտալ դեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Որքան քաղցր օրհնություն է արևածագին, առավոտ կանուխ, թռչնիկներուն հետ միասին զաստված փարավորել եւ մեր սրտի խորերեն աղոտք բարձրացնել ամբողջ աշխարհին համար։ Դեր Իսուս Քրիստոս Հուգասո ավետարանի 18-րդ գլխու առաջին համարի մեջ կսե, որ անդադար աղոթեցեք առանց վհատելու, առանց հուսահատելու։ Բողոսարակյալ Հիսուսի այս սուրբ խոսքերը գգրտնե Հռոմայցներու նամակի 12-րդ գլխու 12-րդ համարի մեջ, նաև առաջին Թեսաղոնիկեցիս 5-րդ գլխու 17-րդ համարի մեջ, ասելով, որ անդադար աղոթեցեք։ Սիրելներ, աղոթքը մեծ հրաշներ կգործի մեր կյանքի մեջ։ Աղոթքը մեծ զորություն ունի։ Հագոպոս դիարնեխ պայր գսե իր նամագի 5-րդ գլխու 16-րդ համարի մեջ, արդարիմը աղոթքը աստեցիկ է եւ մեծապես գոքն է։ Իսկ Դավիթ Մարգարեն սկանչելի գերբով գսե, սիրելիներ, 145-րդ Սաղմոսի 18-րդ համարի մեջ, «Դերը մոդիկ է անոնց, որոնք իրեն գաղոթեն, փոլոր անոնց, որոնք իրեն գաղոթեն անգեղծությամբ»։ Այո, սիրելիներ, անգեղծությամբ պետք է աղոթենք, և պետք է հավատանք, որ աղոթքով Աստված մեզի հետ կխոսի, գպատասխանե մեզի։ Հիսուսը ասավ Մարգոսի ավետարանի 11-րդ գլխու 24-րդ համարի մեջ, «Գսեմ ձեզի, թե ինչ որ աղոթքով խնդրեք, հավատացեք, որ պիտի ստանաք, և ձեր խնդրածը պիտի դրվի ձեզի»։ Եղբայրներ և քույրեր, աղոթքը անհրաժեշտ է, որպեսզի մենք կարողանանք հաղորդակցիլ մեր երկնավոր հորը հետ և իր թիմաց բերել մեր բոլոր խնդրանքները, ծավերը, նեղությունները, սպասումները, ակնկալիքները, օրհնությունները, հետևաբար մի ցանցրանակ, մի վհատիկ, մի թատրիկ աղոթել է ընդհակառակը, Աստուծո թիմաց խոնարեցեք և ձեր աղոթքը բարձրացուցեք ու երկինքեն պատասխան պիտի ստանաք։ Շատ մարդիկ մոտեցած են ինձի, իրենց ցավեր երբ պատմած են, հարցուցած են մեկ բան. «Գաղոթեք»։ Ոմանք ասած են, «Այո, գաղոթենք»։ Ոմանք ասած են, «Շաբաթը անգամը գաղոթենք»։ Ոմանք ասած են, «Երբ գիրակի է, գիրակի է, գեղեցիկ երթանք», կամ տարվա ընթացքին քանի մի անգամ, որ եկեղեցիկ երթանք, մոմ գվարենք, գաղոթենք։ Իսկ ուրիշները ասած են, «Հարբարթև աղոթել չեմ գիտեր, ինչ մի աղոթեմ, ինչպես մի աղոթեմ»։ Ես հիմա, սիրելներ, ձեզի բզդիկ հադագակիցմը պիտի գծեմ, թե ինչպես պետք է աղոթել։ Այսինքն, անոնք, որոնք գուզեն աղոթել, ցուցմունք պիտի կատարեմ, թե ինչպես պետք է աղոթեն, որոնց համար պետք է աղոթեն։ Եվ այդ ցուցմունքը դալու համար, օրինակ, պիտի վերցնեմ ցերքը և մատները։ Ցերքը մատները իր մեջ ունի, չէ՞։ Շատ բարի, ուրեմն ամեն բանի առաջ աղոթեցեք ողջ աշխարհի խաղաղության համար։ Աղոթեցեք, որ Աստված իր խաղաղությունը արադացնե աշխարհին վրա։ Վերջ տրվին պատերազմները, վերջ տրվին նեղությունները, վերջ տրվին հալածանքները, անմարդկային վերաբերմունքները իր նկատմամբ։ Աղոթեցեք, որ հողը բարեբեր ըլլա, որ Աստված օրհնե թաշտերը, արադացնե աղբյուրները, որպեսզի մարդիկ կարողանան իրենց ճագդի կրդինքով սնունդ շահիլ և իրենց օրաբահիկը շահելով կարողանան ապրիլ։ Աղոթեցեք ամբողջ աշխարհի քրիստոնյաներուն համար, նաև մեղավորներուն համար, որպեսզի թարցի կան, սիրելիներ, որովհետև երբ կաղոթենք, որ անոնք թարցի կան,
այդ ժամանակ քրիստոնյաներու ցանկը ավելի խաղաղ դարձա։ Երբ գաղութենք թշնամիներու թարցին համար, մեզ հալածողներուն, չարչարողներու թարցին համար, այդ ժամանակ սիրելիներ մենք կխաղաղինք։ Ինչու՞, որովհետև որքան ադեմ որ թշնամի են, այնքան պիտի չարչարեն մեզ, պիտի հալածեն մեզ։ Բայց երբ թարցի կան, երբ Տեր Հիսուս Քրիստոսը ճանչնան, այդ ժամանակ սիրելիներ իրենց ընթացքը փոխելով պիտի մեզի հետ խաղաղ ապրին։ Այդօր համար Տեր Հիսուս Մատթեոսի ավետարանի 5-րդ գլխու 44-րդ համարի մեջ կսե. «Աղոթեցեք անոնց համար, որոնք ձեզ գչարչարեն ու գհալածեն»։ Հետևաբար, երբ պիտի սկսեք աղոթել, նախ խաչագնքեցեք ձեր թիմակիցը, ձեր մարմինը և Հայր Մերը արդասանեցեք։ Հայր Մերը, դերունական աղոթքը, որ Հիսուս սորվեցուց բոլորիս, և աղոթեցեք աշխարհին համար։ Այսինքն որպես ցերկ։ Հիմա սիրելներ, մատներենը սկսենք։ Առաջին մատը փութ մատն է, փթամատը։ Եվ փթամատը, քանի որ ամենեն մոդիկն է մեզի, հետևաբար մենք պետք է աղոթենք մեզի մոդիկ եղող հարազատներուն համար։ Մեր քաղցր բարդականությունն է, որ աղոթենք անոնց առողջության, անոնց ցանկի բարորության համար։ Ովքեր են մեզի մոդիկները? Մեր հայրը, մեր մայրը, մեր եղբայրները, քույրերը, մեր գինը, ամուսինը, զավակները, թոռները, հարազատները։ Հետևաբար, սիրելիներ, իրար հետ սիրով եղեք և ոչ միայն հեռախոսով հիշեցեք իրար, այլ ամեն օր, նույնիսկ երբ չեք տեսներ ձեր հարազատները, Աստուծո դիմաց բերեք, աղոթեցեք անոնց բարորության համար, շնորհքներ ստանալու համար, Աստուծո ճամփաներու մեջ են առաջնորդվելու համար, որբեսի անոնց անունները ցանկի քրկի մեջ արծնակրվին։ Երկրորդ մատը ցուցամատն է, ցույց տվող մատն է։ Հետևաբար աղոթեցեք բոլոր անոնց համար, որոնք ձեզի ցույց կտան ճշմարիտ ճամփան։ Այսինքն աղոթեցեք հոգևորականներուն համար, աղոթեցեք ձեզ թասյարագողներուն համար, աղոթեցեք բոլոր անոնց համար, որոնք ձեր հոգին կպուժեն։ Հիշեցեք սանոնք։ Եբրայեցիներու նամակի 12-րդ գլխու 7-ը և 17-ը համարներու մեջ կսվի։ Հիշեցեք ձեր առաջնորդները։ Հետևաբար, սիրելի քույրեր, եղբայրներ, փոխանակ քննադատելու ցույց տվողներուն, ճամփան ցույց տվողներուն համար աղոթեցեք։ Գիտեք, Պողոս Առաքյալը բազմիցս գսե, աղոթեցեք բոլորին համար ու մանավանդ ինձի համար։ Բազմիցս կխնդրե, որ մենք հիշենք զինք մեր աղոթներու մեջ։ Եվ Պողոս Առաքյալ ինք ճանապարհ ցույց տվող էր, մարդիկը Քրիստոսի առաջնորդող էր։ Տեսեք, օրինակ, Եփեսացիներու նամակի 6-րդ գլխու մեջ, երբ Պողոս Առաքյալ 10-րդ համարի վերջ կսկսի ասել, որ Սուրբ Հոգին ըսպարազինությունը ձեր վրա արեք, 18-րդ համարի մեջ հետևյալը գսե. «Այս բոլորին հետ աղոթեցեք, աղոթեցեք և խնդրեցեք Տեր Սուրբ Հոգին օգնությամբ»։ Այդոր համարալ արթունը սկեցեք, գադարյալ հարադեմությամբ աղոթելով բոլոր հավատացյալ եղբայրներուն համար, և հաջորդ համարի մեջ կսե, «Աղոթեցեք նաև ինձի համար, որպեսի Աստված օգնե ինձի»։ Հետևաբար, սիրելի քույրեր, եղբայրներ, ցուցամատը ցույց տվողն է, անոնք, որոնք ձեզի ցույց կտան Աստուծո ճամփան, աղոթեցեք իրենց համար։ Եվ գխնդրեմ նաև, ձեր աղոթներու մեջ ինձի սալ հիշեցեք, Աստուծո ծառան, որովհետև հոգևորականները, ցույց ճանապարհը ցույց տվողները գարիկ ունին երկնային իմաստության, որպեսի ճիշտ ճամփաներեն առաջնորդեն մարդիկը։ Երրորդ մատը, մատն է մատը, անիկա սիրելիներ, երկար մատն է, հետևաբար բարձր մատն է, պետք է աղոթել մեր երկրի ղեկավարներուն համար, առաջնորդներուն համար, ինչպես նաև աշխարհի ղեկավարներուն համար, որտև անոնք իսկապես Աստուծո օգնության գարիկ ունին, որպեսի սատանայի մտիկ չնեն, այլ Աստուծո ձայնը լսեն
եւ ճշմարիտ ծևով, ճշգրիտ ծևով առաջնորդեն ժողովուրդները։ Տեսեք այսօր աշխարհի ղեկավարները գճարանան, աղոթենք սիրելներ, որ թարց ունենան, անդրադառնան, որպեսի ոչ թե երկիրը քանդեն, ոչ թե աստկերու մեջ ադելություն առաջացնեն, այլ իրենք կարողանան համաձայնել, որպեսի սեր մտնե։ Ոդե վերջապես այս աշխարհի բادرազները ինչի արդյունք են։ Չար ղեկավարներու քաղաքականության։ Անոր համար աղոթեցեք սիրելներ, հատկապես նաև մեր ասկի գարավարողներուն համար, ղեկավարներուն համար, pedagan այրերուն համար, որբեսի իմաստություն ունենան ժողովուրդը առաջնորդելու։ Հաջորդ 4-րդ մատը միջն է մատնե։ Ներոթյուն, միջն է մատը մեծներ, մատն է մատնե։ Այսինքն, այս մատը ամենեն թույլ մատն է զարմանալի գերբով։ Եվ հետևաբար պետք է աղոթել թույլերուն համար, դգարներուն համար, հիվանդներուն համար, սկավորներուն համար, այլ խոսքով գյանքի դարադեսակ փերներ գրողներուն համար։ Գյանքի մեջ շատ կան, չէ, նույնիսկ մեր շրջապատի մեջ մարդիկ, որոնք ահավոր վիճակներ են անցնում, ոմանք հիվանդ են, ոմանք սկավոր են, ոմանք թույլ են, ոմանք նեղության մեջ են, ոմանք բեռնավորված են։ Հետևաբար, երբ միջնամադին գա, մատնամադին գա հասնենք սիրելներ, աղոթենք այդ թույլերուն համար։ Եվ վերջապես, վերջի մատը, ճգույտ մատը, ամենափոքր մատն է, ամենեն խոնարը։ Այդ մատը թող մեր անձը ըլլա, որ ամենե խոնարը ըլլա։ Եվ մեր աղոթքի վերջավորության անպայման մենք մեզալ հիշենք։ Խնդրենք Աստծո մե, որ Աստված մեզ խոնարեցնե, որ Աստված մեզ իմաստություն տա, սրբություն տա, որպեսզի կարողանանք մեր կյանքը սրբությամբ ապրել։ Խնդրենք Աստծո մե, մեր հոգիի եւ մարմնի բժշկությունը, որպեսզի կարողանանք սիրելիներ օգտակարը լալ մեր շրջապատին։ Հավատացեք, երբ գաղութենք աշխարհին համար, մոդիկներուն համար, մեզի կյանքի ուղին ցույց տվողներուն համար, աշխարհի ղեկավարներուն համար, թույլերուն, դգարներուն համար, այնա դեն միայն գտնանք, որ ինչ են մեր գարիկները։ Եվ այդ ժամանակ է, որ աղոտ կնենք Աստուծո, որպեսի Աստված խնայե մեզ, օրհնե մեզ, իր շնորհներով զարդարե, որ սուրբ ճամփաներու մեջ են առաջնորդվինք։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, մի թատրիկ իրարու համար աղոթել է Հագոպոս դիարն եղբայր, գսե իր նամագի 5-րդ գլխու 16-րդ համարի մեջ։ Հետևաբար ձեր մեղքերը իրարու խոստովանեցեք եւ իրարու համար աղոթեցեք, որբեսի բժշկվիք։ Սրդանց կաղոթեմ ձեզի համար, սիրելի քույրեր եղբայրներ, թուգալ ինձի համար աղոթեցեք, իրարու համար աղոթենք, մեր ասկին համար աղոթենք, փառորության համար աղոթենք, մեր ասկի հայոց փանագին համար աղոթենք, որ ամեն տեսակ փորձատներ են, փորձություններ են հերու լան, արցախայության համար աղոթենք, աղոթենք իրարու համար, ոչ թե անիծենք իրար, իրարու բարի խոսքեր ուղենք, եւ ոչ թե հայոյալից խոսքեր, ոչ թե լգդի խոսքեր։ Մաքրենք մեր սիրտը, աղոթքը նաև գմաքրե մեր սիրտը էությունը, որովհետև աղոթած ժամանակ Աստուծո թիմաց է, որ կգանքնենք, եւ չենք կրնար Աստուծո թիմաց անեց կարդալ ուրիշներուն, այլ Աստուծո ողորմությունը կխնդրենք։ Ամենքս ալ նույնը չենք սիրելներ, բայց կրնանք ամենքս աղոթել իրարու համար, որպեսի դիրոջ նմանինք։ Թող խաղաղություն իջնի աշխարհի վրա, խաղաղություն թող իջնի մեր ասկին վրա, թող ամեն տեսակի վտանգներ հեռանան, մեր թշնամիները թարցիկան, որպեսի աբաշխարելով Քրիստոսը ճանչնան եւ այդ ժամանակ մեզի հետ բարի թրացնություն ապրին։ Եվ թող դեր Հիսուս Քրիստոս բուժե բոլոր հիվանդները, մխիթարե բոլոր սկավորները, աբահով նավահանգիս հասցնե բոլոր ճամփորդողները եւ բոլորից շնորե Սուրբ Հոգու ներգայությունը, խաղաղությունը եւ զորությունը։ Հետևաբար եղբայրներ եւ քույրեր, այսօր որ ցեզի դվի այս աղոթքի հադագակիցը,
երբ գիշերը աղոթեք, սկսեք հայր մերով, ու աբա ինչպես սի, ամբողջ աշխարհին համար, եւ մատները հիշելով մոդիկներուն համար, ցեզի հոգեոր ջամփու մեջ առաջնորդողներու համար, ղեկավարներուն համար, դգարներուն համար, որբերուն համար, այրիներուն համար, եւ վերջապես ծեր անձին համար. Եվ Աստված ծեր աղոտ կթող լսե, եւ ծեր սրդի խորերեն Աստուծո հետ կխոսիք, ի խորոց սրդի, երբ Աստուծո հետ կխոսիք, հավատացեք, որ դեռնալ սրդի, ծեր սրդին մեջ պատասխանը պիտի դա, եւ ծեր աղոտքին պատասխանելով խաղաղություն եւ օրհնություն պիտի տապե։ Աստված ձեզ առատաբես տողորտն է, բարի եւ օրհնյալ օր ձեր բոլորին։ Ամեն։